Հարգելի հետևորդներ, Facebook-յան ընկերներ, վաղուց Facebook-յան ու եթերում չեմ եղել, ու քանի որ այսօր շաբաթ է, կօգտվեմ եմ ազատ ժամանակից եւ կփորձեմ մի քանի կոնկրետ մի հարցի շուրջ խոսել։ Դուք գիտեք, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց մեծ քաղաքականություն վերադառնալու մասին եւ ըստ էության եւ իշխանությունների պահվածքով արձագանքով եւ նաեւ անդիմության այսպես դիրքավորմամբ պարզ է դառնում, որ այս պահին քաղաքական դաշտում կա Ռոբերտ Քոչարյան եւ Նիկոլ Փաշինյան, այսպես ասած հակամարտող կողմերը եւ դրա համար ես օգտվելով իմ լրագրողի մասնագիտությունից եւ լավ հիշողությունից փորձեմ համեմատել այս երկու գործիչներին, Ռոբերտ Քոչարյանին ու Փաշինյանին եւ փորձենք միասին հասկանալ, թե նրանցից ում մասին ինչ խոսակցություններ են շրջանառվում, ինչ միֆեր կան, ինչպիսի մարդկային որակների մասին ենք մենք խոսում։ Իհարկե, եթե խոսենք Ռոբերտ Քոչարյանի մասին, առաջինը ինչ իրենց սիրողները կհիշեն ինչ-որ 4 միլիարդի մասին, որը ընդ որում առաջինը գրել է Հայկական ժամանակ օրաթերթը Նիկոլ Փաշինյանին պատկանող, ըստ որի Ռոբերտ Քոչարյանը կուտակել է 4 միլիարդ դոլարի հասնող կապիտալ, ֆինանսական միջոցներ, սրա վերաբերյալ չնայած փաստեր երբևէ չհրապարակվեցին, ես իհարկե չեմ հերքում կամ չեմ հաստատում դա, բայց ակնհայտ է, որ փաստեր չեն հրապարակվել եւ սա կարելի է համարել միֆ, որը տարածվել է առաջին հերթին Նիկոլ Փաշինյանի կողմից եւ երբևէ փաստարկված չի եղել։ Եթե խոսենք Նիկոլ Փաշինյանի մասին ամենամեծ շրջանառվող միֆի մասին, ապա հետաքրքիր է, որ պատմությունը այսպես ասած Նիկոլ Փաշինյանը նետած բումերանգ իրեն վերադարձրեց եւ իր անվան հետ կապվեց 5 միլիարդի պատմություն եւ ցավալիորեն դա կապված էր պատերազմի հետ, բայց շատերը սկսեցին մեղադրել Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության այսինքն Արցախի տարածքները 5 միլիարդով վաճառքի մեջ, դուք հիշում եք հայտնի ձայնագրությունը, որտեղ Սերժ Սարգսյանը նման առաջարկ են անում, Լուկաշենկոն այդ առաջարկը անում Ալիևի անունից, ասելով, որ Ալիև պատրաստ է վճարել 5 միլիարդ դոլար, եթե դուք դուրս գաք Արցախի տարածքներից, ինչին Սերժ Սարգսյանը արձագանքում է, որ ինքը պատրաստ է տալ 6 միլիարդ, եթե Ալիևը մոռանա այդ տարածքների մասին։ Եվ հետո արդեն Վատիկանում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Միքայել Մինասյանը հրապարակեց տեղեկատվություն, ըստ որի Նիկոլ Փաշինյանին եւս փոխանցվել է 5 միլիարդի առաջարկը եւ առաջարկը եղել է ԱԱԾ նախկին պետի կողմից, այսինքն ոչ թե իր կողմից, այլ իր միջնորդությամբ է փոխանցվել, որից հետո նաեւ վեճ է բռնկվել ԱԱԾ նախկին պետի եւ Նիկոլ Փաշինյանի միջև։ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ դու էմոցիոնալ մարդ ես, այլևս չես զբաղվի այս հարցով։ Եվ արձանագրենք, որ Փաշինյանը Քոչարյանին մեղադրում էր 4 միլիարդ ֆինանսական միջոցներ կուտակելու մեջ, իսկ Փաշինյանին մեղադրում են ոչ թե Քոչարյանը, այլ հավերության մի լայն զանգված տարբեր քաղաքական գործիչներ մեղադրում են 5 միլիարդով Արցախը վաճառելու մեջ։ Հաջորդ ամենացավալի թեման այն է, որ նորից կապվում է Քոչարյանի անվան հետ։ Ես սկզբից այդ դառը պատմություններին կանդրադառնամ, հետո կխոսենք դրական իմիջի մասով երկու գործիչների հետ։ Դա մարտի 1-ի գործն է, մարտի 1-ի գործը, որը տեղի ունեցել 2008 թվականին, որի ժամանակ սպանվել են եւ ոստիկաններ եւ քաղաքացիներ են, որում մինչև այսօր պարզ չի թե ովքեր են սպանել այդ քաղաքացիները, Փաշինյանը խոստացել էր
բացահայտել այդ սպանությունները, բայց անցել է արդեն 3 տարի իր իշխանություն եւ որևէ սպանություն բացահայտված չէ։ Նիկոլ Փաշինյանը փորձեց նաեւ այս ամենի մեղքը վարդել Ռոբերտ Քոչարյանի վրա, բայց ի վերջո մենք տեսնում ենք, որ այդ քրեական գործը ըստ էության փլվել է եւ իշխանությունները այլևս չեն կարողանում մարտի 1-ով Ռոբերտ Քոչարյանին պահել անազատության մեջ, որովհետեւ այլևս դրա հնարավորությունն էլ չունեն, այսինքն չեն կարողանում այդ մեղքը ապացուցել, որի մեջ մեղադրում են իրեն։ Եվ երկրորդ հանգամանքը կա, մարտի 1-ի մասով շատերը սկսեցին այլ տեսանկյունից նայել, երբ որ պատերազմը տեղի ունեցավ, շատերը ես նկատում եմ քաղաքական, հասարակական շրջանակների կողմից, ովքեր խոսքը սպանությունների մասին չի եկել, ովքեր մարտի 1-ին եւ ընդհանրապես այդ քաղաքական գործընթացներին Ռոբերտ Քոչարյանի այսպես կտրուկ արձագանքը եւ սահմանադրական կարգի պահպանումը գնահատում են եւ ասում են, որ իրականում այն ինչ որ տեղի ունեցավ 18-ին կամ 20-ին իշխանափոխությունը եւ հետո պատերազմը իրականում նախատեսված էր 2008-ին եւ Քոչարյանի գործողությունների արդյունքում դրանք հետաձգվեցին առնվազն 10 տարով։ Եվ այս մասով կարող ենք ասել, որ մարտի 1-ը իշխանությունները շատ են շրջանառում եւ կապում Քոչարյանի անվան հետ, բայց այնուամենայնիվ հիմա արդեն մեղքը չի հնարավոր չէ բարթել այդ մարդու վրա եւ երկրորդը շատերը սկսել են անգամ արդարացնել այն դեպքում արդարացնել անգամ այն մեղքը, որը չկա։ Ես հիշում եմ, որ միտեղ կարդացել էի, որ Վահան Հովհաննիսյանին մեղսագրվող 90-ական թվականներին Վահան Հովհաննիսյանին մեղսագրվող մի ենթադրյալ հանցագործության քննման ժամանակ, դատական նիստի ժամանակ Վահան Հովհաննիսյանը ասել էր, որ այդ հանցագործությունը մենք չենք պլանավորել, բայց եթե պլանավորված լինեինք, հանրությունը մեզ կծափահարեր, իրականում հիմա եկավ այն իրավիճակին, որ շատերը կարծում են, որ Քոչարյանը հետաձգել է պետության անկումը 10 տարով։ Մարտի 1-ին զուգահեռ, եթե դժբախտ այսպես պատմությունների մասին խոսենք, Նիկոլ Փաշինյանի անվան հետ կապում, այսինքն Նիկոլ Փաշինյանը ուղիղ կապ ունի պատերազմի հետ եւ այդ պատերազմում մեր պարտության հետ եւ այս 10 զոհերին մենք դիմաց պետք է դնենք առնվազն 5000 զոհ, որոնք մենք տվել ենք Նիկոլ Փաշինյանի առնվազն նվազագույնը վատ կառավարման արդյունքում, ապաշնորհ կառավարման արդյունքում եւ պատերազմում մենք պարտվել ենք, տարածքներ ենք կորցրել ենք 5000 զինվորներ, ավելի քան 10000-ը անդամալույց են եւ նրանց մի մասը գուցե նաեւ երկար չափի ուղղակի այդ ստացված վնասվածքներից եւ հասկանալի է, որ պատերազմի հետևանքները շատ դառն են լինելու։ Այնպես որ եթե Քոչարյանին մեղադրում էին մարտի 1-ի մեջ, ապա Նիկոլ Փաշինյանին մեղադրում են պատերազմի պարտության առնվազն մեջ, մեղք են բարդում իր վրա եւ այս մասով ես կարող ասել անգամ չեն էլ բարդում արդարացի ինքն է մեղավոր պատերազմի մեր պարտության համար եւ պատերազմում մեր ունեցած զոհերի համար են մեղադրում Նիկոլ Փաշինյանին եւ կարող ենք ասել, որ եթե համեմատենք մարտի 1-ը եւ պատերազմը, որը տեղի ունեցավ, ապա ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի մեղքը տասնյակ անգամ ավելի մեծ է, քան եթե Ռոբերտ Քոչարյանը կազմակերպած լիներ, ինչպես իշխանություններն են ասում մարտի 1-ը։ Եվ հա այս ինչպես տեսակ նորից այս երկու քաղաքական գործիչներին զուգահեռ կարողանում են տանել, քանի որ կարծեք թե Նիկոլ Փաշինյանի նետած բումերանգը մարտի 1-ի մասով Ռոբերտ Քոչարյանի վրա վերադարձավ հետո իրեն պատերազմի տեսքով եւ այդ պատերազմի մեր ունեցած պարտության տեսքով։ Հաջորդ, եթե համեմատենք, այսպես ասած,
կոռուպցիա խնամի ծանոթ բարեկամ ինչի դեմ Նիկոլ Փաշինյանը շատ էր խոսում, Փաշինյանը պնդում էր, որ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը պետական ապարատում տեղավորում են իրենց բարեկամներին, ծանոթներին, Քոչարյանի որդիներին մեղադրում էր տարբեր բիզնեսներով զբաղվելու մեջ եւ սա եւս զարմանալիորեն նորից բումերանգի էֆեկտ է ունեցել Նիկոլ Փաշինյանի համար եւ տարիներ հետո երբ որ արդեն ինքն էր իշխանության Նիկոլ Փաշինյանը հասցրեց պետական ապարատ տեղավորել իր գրեթե բոլոր բարեկամներին եւ ազգականներին եւ պատգամավորներ, չգիտեմ, փոխնախարարներ, ոստիկանապետ, քաղաքապետ եւ պետական ապարատը լցված է Փաշինյանի բարեկամներով, հարազատներով, ընտանիքի անդամներով եւ ընկերներով։ Այնպես որ այդ խնամի ծանոթ բարեկամի նետած բումերանգը եւս վերադարձավ Փաշինյանին եւ կարող ենք ասել, որ այս իմաստով, եթե իրականում adekvat համեմատական տանենք, ապա Քոչարյանը առնվազն շահեկան դիրքերում կհայտնվի։ Երկրորդ, հաջորդ ամենակարևոր փաստը հանգամանքը այն է, ինչու կամ Քոչարյանը ինչ առավելություն ունի Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, դա այն է, որ որքան էլ տարբեր քաղաքական շրջանակներ չընդունեն Ռոբերտ Քոչարյանին, բոլորն էլ ընդունում են, որ Ռոբերտ Քոչարյանը խոսքի տեր մարդ է, այսինքն Քոչարյանի անվանը չի կապում սուտ խոսելը կամ սուտ խոստումներ տալը, գուցե ես վստահ եմ, որպես նախագահ ինքը իր շատ տարբեր որոշումներ սխալ է կայացրել, կամ դրանց արդյունքում մենք ինչ որ վատ հետևանքներ են ունեցել, բայց ակնհայտ է, որ Ռոբերտ Քոչարյանը երբեք չի ստել կամ առնվազն դրա մասին հնարավոր չի եղել արձանագրել, որովհետև այդ սուտը չի եղել։ Եվ գուցե ինչ որ շփոթմունքներ եղել են, որը կարող էր նաև Փաշինյանի մասով լինել, բայց այսպես ակնհայտ սուտ չի եղել, երբ որ ասենք մարդը հայտարարեր մի բան, մի ամիս հետո զարմացած հարցներ, արդյոք ինքը այդ բանը ասել է թե ոչ։ Իսկ Նիկոլ Փաշինյանի դեպքում սուտը ցավոք սրտի իր անվան հոմանիչն է դարձել եւ այս 3 տարվա ընթացքում առնվազն 100-ից ավելի սուտ կարող եմ միայն ես հիշել, որ Նիկոլ Փաշինյանը ստել է եւ ստախոսությունը դարձել է Նիկոլ Փաշինյանի անվան հոմանիշը եւ դուք կարող եք տեսնել, որ Փաշինյանին ստախոսության մեջ են մեղադրում անգամ իր նախկին թիմակիցները, որոնք իշխանության վերցնելու առաջին ամիսներին իր հետ էին եւ կիսում էին իշխանությունը իր հետ։ Եվ այս մասով եթե համատենք Քոչարյան եւ Նիկոլ Փաշինյան, մենք կարող ենք ասել, որ Քոչարյանը որպես քաղաքական գործիչ ընկալվում է ճշմարտախոս քաղաքական գործիչ, Նիկոլ Փաշինյանը որպես ստախոս։ Հաջորդը հետաքրքիր է, որ ընկալումները այս երկու գործիչների մասին Քոչարյանին մեղադրում են Հայաստանում տեղի ունեցող բոլոր դժբախտությունների մեջ, իհարկե որոշ շրջանակներ, խոսքը ամբողջ հանրության մասին չէ, եւ անգամ այն դեպքում, երբ որ ինքը արդեն 13 տարի իշխանություն չունի։ Առաջին հայացքից սա բացասական որակում է, բայց իրականում սա խոսում է մարդու կարողությունների ընկալման մասին, հանրության ընկալման մասին, որտեղ հանրությունը առնվազն Քոչարյանի, եթե անգամ այդ հանրության այդ մասը, այդ զանգվածը դա քիչ է, շատ է, ես չգիտեմ այս պահին, բայց հանրության այդ մասը, որը Քոչարյանին մեղադրում է անգամ այսօր տեղ ունեցող դժբախտությունների մեջ, ինքը ուժ է տեսնում Ռոբերտ Քոչարյանի մեջ եւ կարող ուժ է տեսնում, կարծում եմ, որ Քոչարյանը կարող է անգամ իշխանությունից հեռու գտնվելու ժամանակ անել այնպիսի բաներ, որը սովորաբար անում են իշխանության ղեկին գտնվողները, հա, չգիտեմ, պատերազմի պարտությունը, որ իր հետ ընդհանրապես կապ չուներ կամ ամենատարբեր պատմությունները, որոնք դուք այս ընթացքում լսած կլինեք։ Եվ
Մյուս կողմից Նիկոլ Փաշինյանի ընկալումը հանրության կողմից անգամ իրեն աջակցող հանրությունը ճակերտավոր ասած Փաշինյանին տեսնում է փալասի դերում, որովհետև տեսեք, դուք եթե լսեք Նիկոլ Փաշինյանի աջակիցների խոսքը, ապա նրանք ասում են, դե խեղճ Նիկոլը ինչ աներ, նախկինները ծախել էին, նախկինները հանձնել էին 11 թվականին մնաց Նիկոլի վրա, Նիկոլը մեղքան, չգիտեմ, խեղճ Նիկոլ, չգիտեմ ես, այսինքն մարդիկ Նիկոլ Փաշինյանի մեջ անգամ իր աջակիցները կարող ուժ չեն տեսնում եւ կարծում են, որ ինքը այնքան թուլամորթ է, որ անգամ գտնվելու իշխանության ղեկին չի կարողանում փոխել իրադարձությունների ընթացքը եւ չի կարող անգամ ամենապարզ որոշումների վրա ազդեցություն ունենալ, այս պատկերացումը սնում է նաև Նիկոլ Փաշինյանն ինքը, այդ ճակերտավոր ասած փալասի կերպարը վերցնելով իր վրա, հասկանալի է պատճառը, թե ինչու է Նիկոլ Փաշինյանն այդպես անում, ինքը ցանկանում է պատերազմի պատասխանատվությունը, պարտության պատասխանատվությունը իր վրայից գցել, եւ դրա համար էլ որ ինքը փալաս ասվածի կերպարը վերցրեց իր վրա, հայտարարեց, որ ինքը ինչ մեղավոր է պատերազմում եղած պարտության մեջ, եթե անգամ վաշտի կամ ջոկի մակարդակով որոշումներ չի կայացրել եւ ըստ էության դա արել է բանակի հրամանատարություն, ինքը որևէ կապ չունի դրա հետ։ Ես հիշեցնեմ, որ օրինակ պատերազմից շատ առաջ 2018 թվականի դեկտեմբերին նախընտրական քարոզարշավի ընթացքում Փաշինյանը օրինակ լրիվ հակառակ բաններ ասում, ասում էր կասկածող լինի իր հրամանատարական կարողությունների մեջ եւ հիշեցնում որ ինքը գերագույն գլխավոր հրամանատարն է։ Եվ եթե այս իմաստով էլ վերցնենք, անգամ եթե փորձում են Ռոբերտ Քոչարյանին այսպես բացական երանգավորում տալ, այսպես ճակերտավոր ասած չարագործի երանգավորում տալ, բայց ամեն դեպքում անգամ իրեն չսիրողները իր մեջ տեսնում են կարող ուժ, տեսնում են մարդու, ով անգամ իշխանության ղեկին չգտնվելով կարող է ազդել այդ իշխանության որոշումների վրա, կարող է ազդել պետության ճակատագրի վրա, եւ մյուս կողմից կա Նիկոլ Փաշինյանը եւ ով անգամ իր աջակիցների, իրեն սիրողների կարծիքով ոչինչ է, չի կարողանում ազդել որոշումների վրա անգամ այն դեպքում, երբ ինքը իշխանության ղեկին է, այսինքն ուստը մեզ է, ռուսները ասեն, դատարկ տեղ է ինքը եւ Փաշինյանից որևէ բան կախված չի, պատերազմի պարտությունը, չգիտեմ, հողերի հանձնումը, այդ փաստաթղթի ստորագրում, ոչ մի բան, անգամ իրեն սատարողներ ասում են, ոչ մի բան Նիկոլի հետ կապված չի, այսինքն իրենք Նիկոլի մեջ ոչ մի բան չեն տեսնում են խեղճ ու կրակ մի մարդու, ով հայտնվել է դաթոռին եւ ստիպված ինչ-որ բաներ է անում իր կամքից անկախ, իր կամքին հակառակ անգամ եւ եթե այս իմաստով մենք անգամ համեմատենք, ապա հանրությունը Քոչարյանի մեջ տեսնում է կարող ուժ, իսկ Նիկոլ Փաշինյանի մեջ ոչինչ։ Ըստ էության, ընդ որում Նիկոլ Փաշինյանի մեջ ոչինչ են տեսնում անգամ իր աջակիցները։ Անգամ իր աջակիցները իրեն ճակերտավոր ասված փալաս են համարում եւ կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանից ոչինչ կախված չէ։ Կարծում եմ այսքանն էլ բավական է ձեզ համար վերլուծություններ կատարելու համար, հասկանալու համար թե այս գործիչներից որին կարելի է ընդհանրապես ինչ-որ բան վստահել եւ որին կարելի է առավել եւս վստահել պետության ղեկը։ Ես իհարկե կարծում եմ, որ մեր պետությունը չպետք է միայն այս երկու քաղաքական լիդերների մեջ ընտրության բան ունենա, հնարավորություն մեծ պետք է լինի, բայց այս բանի քաղաքական դաշտում սա է եւ ես փորձեցի սրա մասին խոսել եւ կարծում եմ լավագույն օրինակները ես բերեցի, հասկանալու համար մենք ինչպիսի գործիչներ հետ գործ ունենք, մնացածը դուք կարող եք ինքներդ ենթադրել կամ չենթադրել եւ ու եթերի վերնագիրը դրանից էր կապված, որ դուք գիտեք նաեւ որ Նիկոլ Փաշինյանի թերթում հաճախ Քոչարյանին անվանում էր ոյն այդ ածականով, իսկ շատ թերթերում կամ հասարակական քաղաքական գործիչների Նիկոլ Փաշինյանին անվանում են որպես փալաս։ Այլ բան է, ես ընդունում եմ թե ոչ, բայց սա է իրականությունը եւ
Սա հնարավորություն էր իմ ներկայացված փաստերը կրկին անգամ ասում եմ, որ քննարկելու կամ համեմատելու այս գործիչներին։ Ստեսություն։